Արմիդյան Հայաստանի պետական հեռուստակայան ջերմահերթական թողարկումն է բարձրացին։ Մեր հանձնարարությունը հայ համայնքին հանդեպ ամբողջական է ռենում ու զիլի է։ Անգարան չկնա միջնորդվել է ադրբեջանական փանակություններու մեջ չիթատ Չեքթալյան։ Արցախներու բնակարանային ծրագրի ռազմավարությունը խրախուսի արտակախտ Արտակ Թեքլարյան։ Ավարտված է ԶԵՎ 33-րդ տարեկան հանդիպումը և քոչար համաժողովը։ Այսօր ֆերտոյն հաստակերման օրն է։ Ծուլումը, վերածուլումը և համշեցիները։ Սիվիլիս սարի հայկական եկեղեցին ֆանտալիզ միջով։ Պրովանսալ Պերկոդազու շրջանային խորհրդի նախագահ Ռեմո Մուզելյան հայտարարած է, տիգնակ և պարոնյակ դուք տեղյակ եք իմ հանձնարարությանս մասին հայ համայնքի նկատմամբ ունեցած։ Մենք կհարգենք 1915-ից ցեղասպանության ատեն զոհվածների ուշադրանք և խստորեն դատապարտենք ագրեսիան, որը գրեցին հայերը Արցախին մեջ։ Հարավային դատաշրջանը հիշել հարավային դատաշրջանը չի մոռնալ, հարավային դատաշրջանը կկործե հայեր ու շահերեն ելնելով։ Այսօր մենք ցանկանանք հավերժացնել հիշողությունները եւ ամրապնդի լատոնք։ Հատիսկ պատճառով մենք մտադիր ենք Նիցիայի Թիերի Մոլեի Իլիցեի անվանի Լիպատի Մելինե եւ Միսակ Մանուշյաններու։ Ես ինքս աջակցեցի Նիցիայի քաղաքապետի դատաշրջանի նախագահի պատվիրակ Քրիստիան Էստորիզի այս նախաձեռնությանը, միջև այն իրագործվեցավ։ Ըստ այս արժանավոր հարգանքի դուրք է մեր դատաշրջանի դիմադրության երկու հերոսներուն համահենք են, որը շատ թանկ է մեր սիրտերու համար։ Մելինե և Միսակ Մանուշյանների վիշադակը հարգիլ է միջոց է լուսփրելու անոնց վրա, ովքեր գրված են ստվերու մեջ, ովքեր վաղ տարիք են զենք են վերցուցած թիմակայելու նացիստական փարփարոսության և պաշտպանելու Ֆրանսիան և Հանրապետությունը։ Անատեն և մեր արժեքները հարցակման ենթարկվեն սեփական հողի վրա Եվրոպայում ամբողջ աշխարհի մեջ, մենք ավելի քան երբևէ կարիք ունենք պաշտպանելու և պահպանելու անոնց զոհաբերության միջոցով փոխանցված ժառանգությունը։ Վստահեղեք, որ մեր հանձնարարությունը հայ համայնքին հանդեպ ամբողջական է և միշտադան կմնա ցանկացած պարագային։ Անգեղծորեն Ռենո Մուզելյե պրովանսի նախագահ։ Քադիր Հաս համասարանի պրոֆեսոր Միթահատ Չեքփալյան Երևան փակու հարաբերությունների գլխավորման շուրջը մեկնարկած գործընթացի վերաբերյալ իր կարծիքն է հայտնած թուրքական դիմադիր Քումերքից Թերթին։ Չեքփալյան գործընթացի մասին տարկումները ձևակերպած է վերջերս Ղազախստանի Ալմատի քաղաքին մեջ Միրզոյան Փայրամով հանդիպման մասին գնահատականներ տալով։ Թուրք պրոֆեսորը նախ ներգրավելով հանդիպան լուսաբանված ռուսաբանված կողմերը նշած է, որ երկու երկրների միջև առկա դարաձանությունները չեն լուծված, ապա ընդգծած է, որ հանդիպումը եղավ անհարցունավետ։ Ըստ Չեքփալյանի Ալմատի հանդիպում ոչ չորչի տարբերված նախկինը Գերմանիա միջորդությամբ գահացած երկու ամփոփություններուն, քանի որ երկու բարեկային այլ հանդիպում ավարտված է առանց փաստաթուղթի ստորագրման, այսինքն առանց խաղաղության պայմանագրի ստորագրման։ Հոդվածին շարունակությունը կրնակարդարվեց ամնյա թիվի ինգայքը։ Երեք արևելյան Հայաստանի կառավարության կողմեն ընդունված Արցախներին բնականոն ապահովելու ծրագիրը շարքի հիմնարար խնդիրներ ունի, գսե Արցախի նախկին պետնախարար Արտակ Թեքլարյան։ Նա որոշ ասպեկտներ կմատնանշեց հիմատետին Երեջին վրա հրապարակված քրարման մեջ, ասում նացած փոլով որոշումներն ատանկ այս ընդունվեցան հանրային քննարկումներու արդյունքը, այլ նախագծը մշակվեց հավերժան արվեցավ գաղթագողի գերբով խախտելով ներառականության ու ժողովրդավարության, թե ներպետական օրենսդրությունը, թե միջազգային սկզբունքները։ Մեր հասարակական ճշմարան ներքո Մարտին քանի մորմը քննարկումների միջազգի արեցին որոշ խումբերու հետ, բայց անընդհատ արցախցիներու հետ կայացած այդ հանդիպումները շատ հեռու են ներառականության։ Ավելին իշխանությունների վանդեսեցին նաև Արցախի ժողովրդի գարիքներու ապահովման նախաձեռնության ներգրավչներու շարունակական պատրաստակամությունը աջակցելու ծրագրի մշակման աշխատանքներուն։ Հատվածին շարունակությունը կնկարչարվեց Սամյաթիվ Ինգայքը։ 16 մայիս շարունակված է Երևանի մեջ անցկացվող վերակառուցման զարգացման Եվրոպական բանկի 32-րդ տարեկան հանդիպումը և գործարար համաժողովը։ Ֆինանսների նախարարության հաղորդումով համաժողովի 3-րդ օրը մեկնարկած արևելյան Հայաստանի ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանի հանդիպումով ֆրանսական զարգացման գործակալության պատվիրակության է արևելյան Հայաստանի մեջ Ֆրանսիոյ արտակարգ և լիազոր Թեսպան Օլիվիե դե Գոնդինի և գործակալության գլխավոր դնոյինի տեղակալ Բերտան Վալկերաններու գլխավորությամբ։ Կողմերը քննարկած են ընդհանուր բյուջետային աջակցության վարկային համացանակիրները ճրային, հողային և գյուղատնտեսական ոլորտներում մեջ համագործակցության ծրագրերի իրականացման հեռանկարները և այլ հարցեր։ Հանդիպան ավարտեն կնքված է 2024-2027 թվականներու համագործակցության վերաբերյալ փոխհմբռման շագիր։ ՀԿԿ-ն կողմերը շագիրը ստորագրած արևելյան Հայաստանի ֆինանսներու նախարար Վահե Հովանեսյանից ֆրանսիական զարգացման գործակալության կողմեն գործակալության գլխավոր դնորին տեղակալ Բերտրան Վալկաներ։ Արևելյան Հայաստանի ֆինանսներու նախարարն տեղակալ Էդուարդ Հակոբյան հանդիպում է անցկացուցած նավթահաղթահանող երկրներու կառավարության միջազգային զարգացման հիմնադրամի պատվիրակության հետ։ Քննարկված են երկու համագործակցության առնչվող հարցեր, մասնավորապես ենթակառուցվածների ոլորտի մեջ։ Նախարար Հովանեսյան հանդիպած է Նիդերլանդների թագավորության պատվիրակության հետ։ Հատվածին շարունակությունը կրնակարդարվեց Սամյաթիվ Ինգայքը։
1992-ի 18 մայիս հակակափանակն հաստատեցին Հայաստան Արցախին կապող կենսական նշանակություն ունեցող Բերձորին քաղաքը, որն ապա գանկի միջանցք էր Արցախին համար։ Քաղաքի հաստատումը սկսավ նաև ամբողջ շրջանի Քաշաթաղի շրջանի ազատագրումը 13 մայիս շարունակվեցավ հայկական ուժերի կենտրոնացումը Զարասլի գյուղի մոտ, որը կգտնվի Շուշի և Լաչինի միջև։ Այստեղ կենտրոնացած էին գրատեխնիկա 11 միավորներ եւ մեծականի կենդանի զինուժ։ Բերձորին հետ կապը խսված էր, այնտեղ ավերված էին հիվանդանոցը, դպրոցը, տեղական կառավարման մարմնի շենքը։ 15 մայիսի հայկական ճոկատները գրոհեցին Փարցունքի մեջ գտնվող Ախտամի շրջանի Կյուտպալու գյուղ, ադրբեջանական զորքի այնալով քանակային դիքային առավելություն հետ մղեցին գրոհը։ 17 մայիսի հայկական ուժերի հետ մղեցին ադրբեջանական փանակին գրոհը Շուշիի ուղղությամբ, որը մասնակցեց շուրջ 1000 զինվոր։ 18 մայիս պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյան հայտնեց, որ բացված է Արցախ Հայաստանի հետ կապող ճանապարհ, օրվա երկրորդ կեսին Փակվի պաշտպանության նախարարն ներկայացուցիչը խոստովանեց Բերձորին անկումը, սակայն 2022-ի 26 օգոստոս ամեն բան փոխվեցավ, Բերձորին փնազատվեցավ եթերեգունալ առումով, անգահամկնի Փակվի բռնաբեդի կնոջ Ծննդյան օրվա հետ, ապա թուրքական աշխարհի ու հատկապես Թուրքիայի համար հասարած ՆԱՏՕ կորեայլ պատճառով։ 1971 թվականի հենց այսօրս Սելջուկ թուրքերը Մանասկերտի ճակատամարտին աղթեցին Բյուզանդական Փանանկի եւ անարժոքցող հայ կամավորներուն եւ ադգի հետ 40-որ տեղավորվեցան հայկական լեռնաշխարհի եւ Փոքր Ասիայի մեջ։ Մանասկերտի հաղթանակի շնորհիվ միայն թուրքերը կարողացան դիանալ հայկական լեռնաշխարհի մեծ մասին առաջավոր Ասիայում եւ ստեղծել դարաշրջանի առաջին թուրքական պետությունը՝ Իկոնիա Սուլթանությունը, որի հիմքերը վրա պետք է ստեղծվեր Օսմանյան գաշտությունը, ապա եւ Թուրքիայի հանրապետությունը։ Այնպես որ Բերձորը կհանձնվի հենց այն օրը, երբ 1971 թվականին թուրքերը առաջին անգամ արբնդվեցան Հայաստանի մեջ։ Վերսամնյա թվին կշարունակի առած կճատումները ներգրավեցնել Մայելոս քանի հերթական ուշագրավ հոդվածը, որի շնորհիվ կբացահայտեն քամշեցիներուն նորովի այն պարագային տնտեսական, սոցիալական, քաղաքական և գրոնական պայքարները կթիրացուն, ասել Իմիացյան, ազգային պայքարը կփարթացնի այն։ Ազգային պաշտպանության համար մղող պայքարի շրջանակի ընթրուս գտնվող պայքարներ ու պարագայը մեծամասնություն կազմող ժողովրդի հետ անխուսափելի կերպով զարգացող հարաբերությունները բնականաբար պատճառ կդառնա, որ մարդոց համար առաջնային դառնան հենց այդ պայքարներ ու պատճները։ Իսկ այդտեղի կուտակ, որպեսզի փոքրամասնությունները կազմող ժողովուրդներ ներգրավիչները ժամանակի ընթացք անհետանան և ասիմիլացվեն մեծամասնության մեջ։ Հոդվածի շարունակությունը կրնակար թվերս է միաթիվին կայքը։ Անհայտանձի քարոմներ են կատարած Էսքիշեհիրի Սիվիլսարի գավառի մեջ գտնվող Սուրբ Երրորդության հակական եկեղեցին պատերուն և փոսեր փորած հոն։ Այսօր մասին գայտնի Ագունկետնեթ աղբյուրի համաձայն այդ ֆանտալիզմը վրդովմունքի տեղի հետված, քանի որ եկեղեցին դեսարժան վայր է, մեկն է գավառացելով զբոսաշրջիկներուն համար։ Դրա որոշակի ժամանակահատվածը փնազատված Արեմեդյան Հայաստանի տարբեր քավառները և արտեկերեն հոր ժամանակ զբոսաշրջիկները պարտադրկացել են նաև այս հայկական պատմական եկեղեցին։ Աղբյուրը նաև կհաղորդե, որ անհայտ անձիկ պատմական կառույցի պատերու վրա տարբեր քույներ ու քրիչներով իրենց անուններն են թողած և փոսել փորած եկեղեցին մեջ։ Այդ վերաբերմունքը հարուցած է թե դեղի բնակչության և թե պատմություն գնահատող անձանց վրդովմունքը։ Հիշեցնենք, որ Սիվիլսարի Սուրբ Երրորդության հակական եկեղեցին կառուցված է 1650-ին 1876 թվական Հոսփռնկված Սերդեհի պատճառով եկեղեցի մեծ վնասներ է կրած եւ վերականգնված 1881 թվական Պատրիարքայ Ներսես Վարժապետյանի նորոգ, այնի փրմեցությամբ երկրորդ վանական համալին Արեմեդյան Հայաստանի տարածքին մեջ։ Եկեղեցի նախկին օգտագործված որպես օվաղի պահես թուրքական իշխանությունների թերևս 1906 թվական գցանկնային վերականգնողական աշխատանքներ սկսել եկեղեցին մեջ, սակայն վերանորոգումը մեկնարկած ավելի ուշ 2010-ին։ Այսօրվան համար այսքան, լրավարտին կունկնդրին մանդախքից երկը ռազմի կամյանին կատարմամբ, մացեք, բարյավ։ Ես դարձա զինվոր Սուրբ հայրենիքիս, մանկությանս բակերում ավերակ, ես չունեմ ուրիշ ոչ մի տարբերակ, որ գալիք սերունդը ու ես պիտի պահեմ։